Հիմա ծանոթանանք ֆրիկատ ծրագրի հետևյալ բաժիններին։ Դրա համար նախ ստեղծենք որևէ եռաչափ օբյեկտ, օրինակ խորանարդ, հետևյալ պարամետրերով։ Ստեղծենք մեկ այլ մարմին, այստեղ էլ ստեղծենք որևէ գնդաձև օբյեկտ, հաստատենք։ Միացնենք այս երկու օբյեկտներն իրար, այսինքն այս օբյեկտը և այս օբյեկտը միավորվեն իրար, այստեղից նշում ենք ֆուս բաժինը և հաստատում օքեյ։ Հիմա ունենք մեկ օբյեկտ, որը իր մեջ կարունակում է երկու օբյեկտներ։ Նշելով սա, մեր մոտ նշվում է հետևյալ օբյեկտը։ Ենթադրենք, մեզ անհրաժեշտ է, որպեսզի այս հարթության վրա ստեղծենք սքեչ, որով կարողանանք անցք բացել այս հարթության վրա։ Դրա համար նշում ենք հարթությունը, սեղմում ենք այստեղ, ստեղծվում է սքեչը։ Այստեղ կարող ենք նկարել մեզ համար որևէ սքեչ, դարձնելով այն, հիմա կարող ենք այս սքեչով այս մարմինը ծագել։ Նշում ենք սա և սեղմում ենք այս գործիքին։ Այստեղից նշում ենք, որպեսզի մինչև վերջ անցքը բացվի և հաստատում օքեյ։ Հիմա տեսնում ենք, որ այստեղ անցքը բացվեց։ Այս գործողությունը մենք կարող ենք կատարել միայն հարթ մակերևույթները նշելով և փորձել անցք բացել, իսկ եթե մակերևույթը գնդաձև է, ինչպես կարող ենք այդ գործողությունը կատարել։ Եթե մենք նշենք այստեղ և փորձենք այս մակերևույթի վրա որևէ սքեչ ստեղծել, ապա մեզ ծրագիրը հուշում է, որ չենք կարող դա անել, պետք է անպայման մակերևույթը լինի հարթ։ Դրա համար ստեղծվել են հետևյալ գործիքները, որի միջոցով մենք կարող ենք ստեղծել վիրտուալ հարթություն։ Օրինակ, նշելով սա, այստեղ ստեղծվում է վիրտուալ հարթություն, մենք կարող ենք ընտրել, թե ո՞ր կողմին համապատասխան լինի։ Օրինակ, ես կարող եմ ասել, թող այս կողմին համապատասխան լինի այդ հարթությունը, մենք կարող ենք տեսնել։ Եթե անհրաժեշտ է, որպեսզի այս հարթությունը տեղաշարժեն, դիտարկենք հարթությունը տարբեր կողմերից, որպեսզի տեսնենք, ահա, երևում է մեր հարթությունը ստեղծված։ Եթե ինձ անհրաժեշտ է, որպեսզի այս հարթությունը տեղաշարժեն դեպի այս կողմ, ապա ներքևի հատվածում կան այդ հարթությունը տեղաշարժելու համար նախատեսված գործիքներ, դիտարկենք կողքից, որպեսզի այդ հարթության տեղաշարժը կարողանանք նկատել։ Ահա, այստեղից մենք կարող ենք այդ հարթությունը տեղաշարժել, օրինակ այստեղ, կարող ենք թեկություն ապահովել հարթությանը, ինչպես որ ցանկանում ենք, օրինակ X-երի առանցքով դդում ենք այդ հարթությունը, կարող ենք այլ առանցքով, օրինակ Y-երի առանցքով դդել այդ հարթությունը կամ Z-երի առանցքով եւ այլն։ Հիմա նշելով, հաստատում ենք այս ստեղծված հարթությունը, արդեն կարող ենք մենք սքեչը նկարել հետևյալ հարթության վրա։ Նշում ենք հարթությունը և սեղմում ենք սքեչ նկարող գործիքին։ Այնուհետև մենք կարող ենք այստեղ որևէ սքեչ նկարել, օրինակ այստեղ կարող ենք որևէ սքեչ նկարել, թաքցնենք այն, կարող ենք թաքցնել մեր հարթությունը, արդեն մեզ այն անհրաժեշտ չէ։ Հիմա մենք տեսնում ենք, որ այդ նկարված սքեչը գտնվում է մեր հարթությունից դուրս հատվածում, տեսնում ենք սա, մենք կարող ենք այդ սքեչով ծագել այս գնդաձև օբյեկտը։ Նշելով մեր սքեչը, սեղմում ենք հետևյալ գործիքին և այստեղ անցք է բացվում գնդաձև օբյեկտի վրա։ Մենք կարող ենք այստեղ կամ միավորը տալ, ինչքան լինի խորությունը, կամ այստեղից կարող ենք նշել մինչև վերջ «Throw all», որը ամբողջությամբ կծագի այդ գունդը։ Հաստատում ենք գործողությունը և տեսնում ենք կատարված փոփոխությունը, թե ինչ է առաջացել։ Այդ օրինակով անցք ենք բացել հետևյալ օբյեկտի վրա։ Ցանոթացանք մակերևույթ ստեղծելու գործիքին, հետարգենք գործողությունները, դարմացնենք edge-ը։ Մեզ անհրաժեշտ է ոչ թե հարթություն ստեղծել, այլ որևէ կետ կամ գիծ։ Դրա համար, օրինակ, կետ ստեղծելու համար տարբերության մեջ որևէ կետ, կարող ենք նշել կետ գործիքը, այս կետ գործիքը, այստեղից մեր օբյեկտի վրա որևէ կետ նշելով, այդտեղ առաջանում է այդ կետը։ Այդ կետը կարող ենք մենք այստեղից տեղափոխել տարբեր կողմեր, միավորները փոփոխելով կետը կարող ենք տեղափոխել
Հաստատում ենք այդ ստեղծված կետը։ Այնուհետև հետագայում ինչ որ չափեր տալուց մենք կարող ենք օգտվել այս կետից։ Հաջորդը նույն ձև կարող ենք ստեղծել գիծ, դրա համար նախ նշում ենք այս գիծ գործիքը։ Այնուհետև տեսնում ենք որ հայտնվում է այդ գիծը, իր ընդդեմ մենք չենք ցանկանում որ զետ առանցքով լինի այդ գիծը, նշում ենք մեր օբյեկտի վրա որևէ գիծ։ Նշելով այդ գիծը ընդունում է այդ տեսքը։ Ներկևի հատվածում գծին կարող ենք որևէ աշճանով փոփոխություն ենթարկել այդ գիծը։ Դիտարկելով տարբեր կողմերից մենք կարող ենք տեսնել ինչ փոփոխություններ է տեղի ունենում կամ տեղաշարժել այդ գիծը։ Այս 3 քադը տեղաշարժման համար է, այս մյուս 3 քադը աշճանները պտտելու համար է։ Կարող ենք հաստատել ստացված օբյեկտը։ Եվ այնուհետև հետագայում երբ ծանոթանանք այս բաժիններին, կտեսնենք թե ինչպես է օգտագործվում այս գործիքները։ Հետարգենք գործողությունը, թարմացնենք էջը, հիմա ծանոթանանք FreeCAD ծրագրի Sheet Binder գործիքին։ Այս գործիքը մեզ հնարավորություն է տալիս որևէ մագ երևույթի վրայից այդ մագ երևույթին համապատասխան վիրտուալ հարթություն ստեղծել, օրինակ նշելով այս ագերեբույթին, սեղմում ենք Ship Binder, ակտիվացնենք մեր body օբյեկտը, երկու անգամ սեղմելով օբյեկտի վրա ակտիվանում է body օբյեկտը, այնուհետև նշելով որևէ հարթություն, սեղմելով Ship Binder գործիքին, ստեղծվում է վիրտուալ հարթություն հետևյալ մագերեբույթի համար, կարող ենք այլ մագերեբույթների համար նույնպես ստեղծել, բայց առայժմ դիտարկենք հետևյալ ձևը։ Հաստատում ենք, եթե թաքցնենք մեր օբյեկտը, կտեսնենք ինչ տիպի մագ երևույթ է առաջացել։ Ցուցադրենք նորից օբյեկտը։ Հիմա, նշելով մեր Ship Binder օբյեկտը, մենք կարող ենք այդ օբյեկտը բարձրացնել, ինչքան որ մեզ անհրաժեշտ է, կամ հակառակը, նշելով Ship Binder օբյեկտը, փոքրացնել օբյեկտը մեզ համապատասխան չափով, օրինակ այսքան, եւ հաստատենք գործիքը, տեսնում ենք ինչ տիպի օբյեկտ է առաջացել։ Հետարգենք գործողությունը, կարող ենք ընտրել այդ օբյեկտը եւ պտտելով ստանալ եռաչափ որևէ օբյեկտ, նշելով օբյեկտը սեղմում ենք revolve գործիքը, նշում ենք թե որ առանցքի շուրջ պետք է պատտվի օբյեկտը եւ կարող ենք պատտել օրինակ 20 աստիճան, որովհետեւ այդ փոփոխությունը տեսնենք, կամ դեպի հակառակ ուղղությամբ ներկապային պատտվելուց օբյեկտը դեպի ներս է պատտվում, կարող ենք կամ այստեղ աստիճանաչափը բարձրացնել 120 աստիճան լինի, որովհետեւ բաց լինի ինչ օբյեկտ է առաջանում, կամ հակառակ ուղղությամբ եւ հաստատել առաջանում է հետևյալ օբյեկտը։ Կիրառել Ship Binder օբյեկտի մեկ այլ օգտագործման ձև։ Թաքցնենք այս ստացված օբյեկտը բացատ կնոպկի օգնությամբ, ստեղծենք երկու հատ body, այս body-ի անվանումը փոխենք, գրենք առաջին, հաստատենք, ստեղծենք մեկ այլ body, այս մյուս body-ի անվանումը փոխենք, գրենք երկրորդ, հաստատենք։ Հիմա ակտիվացնենք առաջի բոդին, երկու անգամ սեղմում ենք եւ ակտիվանում է առաջի բոդին, այսինքն ինչ օբյեկտներ նկարենք, կնկարվի առաջին բոդիի մեջ։ Այստեղի ծնդրում ենք որևէ եռաչափ օբյեկտ, հաստատում ենք առաջին բոդիի մեջ նկարվում է հետեւյալ օբյեկտը։ Մենք կարող ենք այս օբյեկտը դարձնենք արգղ, կարող ենք նախքան արգղ դարձնել օբյեկտի չափսերը փոփոխության ենթարկել, օրինակ երկարությունը թող լինի 30, լայնությունը լինի 20, իսկ բարձրությունը 10 դոմանա։ Հիմա նշելով այս խորանարդի որևէ մակերես, այստեղից կարող ենք այն դարձնել արգղ, այս հեռավորությունը հաստությունը օբյեկտի։ Ներկապային 1 մմ-ը այստեղից կարող ենք փոխել դարձնել օրինակ 2 մմ, հաստատենք, օքեյ։ Հիմա մեզ
մենք կարող ենք այս արգուի համար ստեղծել կապարիչ։ Կապարիչը դա կլինի երկրորդ օբյեկտը։ Եվ որպեսզի կարողանանք մենք այս արգուի համար ստեղծել կապարիչ, ապա ակտիվացնում ենք երկրորդ օբյեկտը, երկու անգամ սեղմում ենք այս օբյեկտի վրա, ակտիվանում է այն։ Ընտրելով առաջին օբյեկտից որևէ մասեր, օրինակ այս մասը, կոնտրոլ կնոպքի օգնությամբ նշում ենք մյուս մասը, նշում ենք մյուս մասը, նշում ենք այս մասը, եւ սեղմելով Shift Finder գործիքին, մեզ ցույց է տալիս, որ ընտրել ենք 4 կողմերը, օքեյ սեղմելու դեպքում ստեղծվում է Shift Finder օբյեկտը։ Հիմա, քանի որ օբյեկտը ստեղծվել է, մենք կարող ենք այդ օբյեկտին ծավալ հաղորդել հետեւյալ գործիքով, օրինակ թող ծավալը լինի 2 մմ բարձրության վրա, այս դեպի հակառակ կողմ, այսինքն reverse head, դեպի ներս։ Հաստատում ենք սա։ Հիմա նույն գործողությունը կարող ենք կատարել այս մյուս եզրերով, այս անգամ այդ shift binder օբյեկտը ստեղծենք սեղմելով այս գործիքին, եւ այստեղ add the geometry սեղմելով ավելացնում ենք հետեւյալ մասնիկները։ Երկու եղանակով կարող ենք անել, կամ սկզբից ընտրում ենք բոլոր կողմերը եւ ստեղծում ենք shift binder, կամ այսպես, որպեսզի համոզվենք, որ բոլոր կողմերը ընտրվել են, 1 2 3 4 5 6 7, այստեղից կարող ենք հաշվել 1 2 3 4 5 6 7, համապատասխանում են բոլորն իրար։ Կարող ենք որևէ կողմ ջնջել, ջնջելու համար սեղմում ենք remove geometry եւ նշում ենք այն եզրը, որը պետք է ջնջվեր, կամ մագարագա add-ը եւ նշում ենք այն եզրը, որը պետք է ավելաներ, եւ հաստատում ենք օքեյ։ Հիմա առաջացավ երկրորդ shift binder օբյեկտը։ Հիմա այս shift binder օբյեկտը կարող ենք բարձրացնել մի փոքր, սեղմելով այս գործիքին այն բարձրանում է, օրինակ 1 մմ կարող ենք բարձրացնել, կամ 2 մմ, հաստատենք օքեյ։ Հիմա եթե մենք թաքցնենք առաջին օբյեկտը, սեղմելով այս օբյեկտի վրա եւ թաքցնենք, մենք կտեսնենք առաջացած օբյեկտը, ինչի համար կարող ենք օգտագործել այս shift binder օբյեկտը։ Եթե առաջին օբյեկտի մեջ մեր արգղի չափսերը փոփոխենք, ապա երկրորդ օբյեկտի մեջ չափսերը կփոփոխվեն, քանի որ երկրորդ օբյեկտը կապված է առաջին օբյեկտի եզրագծերից։ Կիրառենք եւ հասկանանք ինչ է տեղի ունենում։ Ցուցադրենք մեր առաջին օբյեկտը։ Օբյեկտում ընտրենք box օբյեկտը, որը մեր օբյեկտի չափսերն է պարունակում։ Այստեղից օրինակ մեր օբյեկտի երկարությունը սարքենք 100 մմ, հաստատենք։ Մենք տեսնում ենք, որ առաջին օբյեկտի չափսերը փոփոխելուց կապարիչը, այսինքն երկրորդ օբյեկտի չափսերը, նույնպես փոփոխվում են։ Որպեսզի այս երկու օբյեկտների հարման մասը ավելի լավ տեսնենք, կարող ենք առաջին օբյեկտին թափանցիկություն հաղորդել մի քիչ, սեղմելով աչք կլիկ, այստեղ կա appearance բաժին, որտեղից ընտրում ենք transparency, մի քիչ թափանցիկություն կարող ենք հաղորդել։ Եվ հիմա այդ օբյեկտը մի քիչ թափանցիկ կարող ենք տեսնել, եւ կապարիչը։ Կապարիչը կարող ենք պատական գույնով ընտրել, նշելով այս երկրորդ օբյեկտը, սեղմելով աչք կլիկ, random color, կապարիչը ընդգրկում է որևէ գույնի, որը մենք կարող ենք այսպես թեկուզապ շարժել եւ տեսնել, թե ինչ է տեղի ունենում։ Առաջին օբյեկտը նույնպես կարող ենք պատական գույնով ընտրել եւ այդ փոփոխությունները զգալ։ Այսքան է shift binder օբյեկտից։ Թաքցնենք բոլոր օբյեկտները, սեղմելով օբյեկտին եւ նշելով բացակ։ Ծանոթանանք նաեւ հետեւյալ գործիքին։ Ստեղծենք մարմին, ակտիվացնենք մարմինը, երկու անգամ սեղմում ենք եւ body-ն ակտիվանում է։ Հիմա ստեղծենք կլան տիպի օբյեկտ, կլանին չափսեր տանք, օրինակ շարադրիվը թող լինի 20, իսկ բարձրությունը 50, իսկ
Աստիճանաչափը թող լինի օրինակ 130 աստիճան։ Okay. Ստացանք հետևյալ օբյեկտը, գլանատիպ կիսագլան։ Հիմա այս օբյեկտից մենք կարող ենք կլոնավորել հետևյալ օբյեկտը։ Նշելով այս բոդի օբյեկտը, սեղմում ենք այս բաժնին, որը ստեղծում է կլոն։ Կլոնը ստեղծվելուց այդ կլոնը գտնվում է հետևյալ բաժնում։ Հիմա մենք կարող ենք մեր գլխավոր օբյեկտը թաքցնել և կլոն օբյեկտը դիտարկել։ Մենք կարող ենք կլոն օբյեկտը տեղափոխել մի կողմ, նշելով սա, ստեղծում ենք աջ կլիկ, տրանսֆորմ բաժին, այստեղից ընտրում ենք որևէ առանցք և տեղափոխում մեր օբյեկտը, իսկ մյուս բաժինները պատասխանատու են օբյեկտը պտտվելու համար։ Հիմա ցուցադրենք մեր այն գլխավոր օբյեկտը, սա գլխավոր օբյեկտն է, իսկ սա կլոն օբյեկտն է։ Հիմա, եթե մենք գլխավոր օբյեկտի մեջ այս ցիլինդր օբյեկտին պարամետրերը փոփոխության ենթարկենք, ապա կլոն օբյեկտի վրա նույնպես այդ փոփոխությունները տեղի ունենան։ Նշելով օբյեկտը, օրինակ բարձրությունը փոխենք, դարձնենք 10 միավոր, որևէ տեղ սեղմելուց մենք տեսնում ենք ինչպես է դա ազդում կլոն օբյեկտի վրա։ Այսքանը հետևյալ բաժիններից։